Պարսավատիկան բաքվում այսօր մեկնարկել է COP23-ը, բայց Հայաստանի իշխանությունը դեռ վերջնական որոշում չունի մասնակցության հնարավոր մասնակցության վերաբերյալ։ Ձեր կարծիքով նախ պետք է մասնակցել թե ոչ, եւ եթե այո, ինչ պայմանով պետք է Հայաստանը գնա Բաքու։ Գիտեք, այս հարցի մասին բազմաթիվ անգամ արտահայտվել ենք եւ մեր հստակ դիրքորոշումը հայտնել ենք։ Նախ պետք է հասկանանք, որ Ադրբեջանը բավականին շահագրգիռ է, որպեսզի Հայաստանը մասնակցի։ Ինչի, որովհետև եթե առանց նախապայմանների, կոնկրետ սկզբունքների եւ հայտարարությունների Հայաստանը մասնակցի Բաքվում կայանալիք այդ միջազգային խորհրդաժողովին, դրանով ամբողջությամբ կլեգիտիմացնի Ադրբեջանի այն քաղաքականությունը, որ իրականացրել է վերջին տարիների։ Հետևաբար Բաքուն շահագրգիռ է, որպեսզի Հայաստանը մասնակցի։ Մեր կարծիքով Հայաստանի Հանրապետությունը, եթե մասնակցի, պետք է մասնակցի շատ հստակ նախապայմաններով։ Առաջինը, պետք է ազատ արձակվեն Բաքվում գտնվող բոլոր գերիները, ընդ որում այդ թվում նաև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, այսինքն պատանդառված անձիկ, և սա հատուկ ուզում եմ շեշտել, որովհետև կարծես թե այստեղ էլ փորձում են տարբերություն դնել։ Մի պայմանը պետք է լինի հստակ դա, և երկրորդը, մասնակցելու դեպքում պետք է շատ հստակ հայտարարություններ արվեն Բաքվում, Արցախում տեղ ունեցած էթնիկ զտման, ցեղասպանության, Ադրբեջանի ագրեսիայի, մեր մշակութային ժառանգության ոչնչացման և բոլոր այս հարցերի մասին հենց Բաքվում բարձրաձայն։ Հակառակ պարագայում, առանց այս նախապայմանների մասնակցելով, Հայաստանը մեկ անգամ ևս լեգիտիմացնելու է Ադրբեջանի այս ագրեսիան, Արցախում տեղ ունեցած էթնիկ զտումն ու ցեղասպանությունը, և հերթական անգամ սպասարկելու է Ադրբեջանի շահը։ Ձեր կարծիքով Արցախը Ադրբեջանի մաս համարող իշխանությունն անգամ եթե գնա, ձեր մատնանշած այդ խնդիրը կբարձրաձայնի թե ոչ։ Դե մենք պնդում ենք, որ բարձրաձայնի, և մեր հանրությանը ու այսօրվա իշխանությանը ասում ենք, այլ բան անելը հերթական անգամ ապացուցելու է, որ սրանք սպասարկում են բացառապես Ադրբեջանի շահերը, և որևէ կապ և առնչություն չունեն հայկական պետականության և հայ ժողովրդի հետ։ Մենք նաև գիտեք, վաղը ազգային ժողովում հրատապ նիստ ենք հրավիրել, նաև այդ թեմայով ներկայացրել ենք հայտարարության տեքստ։ Այս ընթացքումը, ձեր ասած, գետերի շուրջը, հատկապես գերիների հնարավոր վերադարձի տարվող աշխատանքները, որքանով են բավականացնում, որպես իրավիճակը չհասնեն նաև սրան, որտեղ Ադրբեջանը չի ընդունում, որ իրենք գերիներ են, այլ ռազմական հանցագործներ են դիտարկում, և պատերազմի ընթացքում գերեվարված և էթնիկ զտման օրերի են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության գերեվարումը։ Տեսեք, նախ ուզում եմ եկ անգամ ևս արժևորել և հիշեցնել, որ Դաշնակցության համայնքային կառույցի բոլոր հայդատի գրասենյակներով արդեն մի քանի ամիս հսկայական աշխատանք իրականացրել այս ուղղությամբ։ Նախ տարբեր երկրների օրենսդիր և գործադիր մարմինների ներկայացնելով, բարձրաձայնելով, որ Բաքվում կան հայ ռազմագերիներ, վերջացրած Արցախում տեղ ունեցած էթնիկ զտումից, և հստակ կոչ անելով տարբեր միջազգային կազմակերպությունների, պարլամենտների, գործադիր իշխանությունների, հսկայական աշխատանք է իրականացվել, որպեսզի իրենք բարձրաձայնեն Բաքվում գտնվող ռազմագերիների հարցը, մշակութային ժառանգության ոչնչացման հարցը, կամ չմասնակցեն Բաքվում տեղ ունենալիք այդ COP29-ին, կամ մասնակցեն ավելի ցածր աշճանի մակարդակի պատվիրակություններով, և սա շատ դեպքերում իր արդյունքը տվել է։ Հաջորդը, մենք հսկայական աշխատանքը իրականացվել նաև տարբեր երկրների խորհրդարաններում, դուք տեսել եք Իտալիայի խորհրդարանի պատգամավորները, դուք տեսել եք Եվրոխորհրդարանի պատգամավորների հայտարարությունը, բազմաթիվ կոնգրեսմենների, սենատորների հայտարարությունները, բայց այս ամեն ինչ իրականացվել է ըստ էության պետության բացակայության պայմաններում, եթե պետությունն էլ ջանք գործադրեր և ամբողջությամբ այսօղությամբ լիարժեք աշխատանք անել, մեր արդյունքները առնվազն զգալի կլինեին։ Այս իմաստով, երբ որ իշխանությունը հավաստիացնում է, որ մենք ամեն ինչ անում ենք, պարզապես չենք բարձրաձայնում, սա ևս կեղծ է և սուտ, որովհետև դրա լավագույն արտահայտելու տեղը և ձևը ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի
ժողովն էր, որտեղ Նիկոլ Փաշինյանը որևէ բառ, որևէ ծպտուն չարեց, չբարձրաձայնեց այդ խնդրի մասին, ինչպես նաև այն ամենի, ինչ որ իրականացվել է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ։ Հետևաբար են, որ ասում են, մենք աշխատանք անում ենք բոլոր հնարավոր տեղերում, սրանք հիմնականում խաբում են, կամ եթե արարանալ, փաստը նաև, որ զրո արդյունք կա, և շատ երկրներում նաև մեր աշխատանքի հանդիպումների արդյունքում շատ զարմանքով հակադարձում են, որ դուք մեզանից պահանջում եք հայտարարություններ, քայլեր, գործողություններ, բայց դա չենք տեսնում ձեր իշխանությունների և ձեր խորհրդարանի կողմից։ Սաղատին են այսօր փոխարկորդի խարը հայտարարել էր, որ հայկական կողմը ստացել է Ադրբեջանից խաղաղության պայմանագրի 11-րդ խմբագրված տարբերակը, բայց զանգանավորը դեռ ինչ է ներառված, չի հայտարարվում, այն է, այդ թվում և ընդդիմությունից է պահվում, Նիկոլ Փաշինյանը ասել է, որ գնաք ծանոթանաք, ելնեք ուրիշ բաներ պատմեք, իսկ ինչ մտավախություն ունի իշխանությունը ընդդիմությունից, որ չի հաստատքի բովանդակությունը գաղտնի է պահում։ Փաստաթղթի բովանդակությունը գաղտնի են պահում մեկ պարզ պատճառով, որովհետև այդ փաստաթուղթը խաղաղության մասին չէ, դա նոր կապիտուլացիայի մասին։ Երբ որ մենք այդ մասին բարձրաձայնեցինք, իրենք մինչև փաստաթղթի որոշակի, այսինքն մինչև այդ տեղ ունեցած քննարկումների նախագծերին, այո, մեր պատգամավորները ծանոթացան։ Իսկ այն, որ ասում են, հելնում ասում եք այդ մասին, բայց պետք է անենք։ Այո, ասել ենք, ասողներից մեկ եղել եմ ես։ Ուրիշ բան ենք ասում։ Ուրիշ բան չենք ասում, իրականությունն ենք ասում, ինչ էլ մեղմ ենք ասում, և մենք մեր ժողովրդից չենք կարող թաքցնենք, ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Այս նույնը արել է պատերազմի ընթացքում, հիշում եք, այն որ ասում էր, հաղթում ենք, ասում ենք սուտ ասում, ասում են ոնց, դու պարակտում ես հասարակությանը։ Հիմա էլ հավանաբար դա է ակնկալում, որ այսինքն ինքը խափի մարդկանց ներկայացնի իբրև խաղաղություն, երբ որ այդ հարցը բարձրաձայնում ես, ասում ես, ինքը շատ ապօրին ընդ որում մենք դատի ենք տվել այդ որոշումը, առնվազն չգիտենք ինչ դատական բան կլինի, բայց ցույց տալու դրա ապօրինությունը։ Ինչ որոշումը։ Այն, որ Նիկոլ Փաշինյանի հրահանգով արգելել են ազգային ժողովի պատգամավորներին ծանոթանալ բանակցվող փաստաթղթի մանրամասներին։ Հետևաբար մեզանից փաստաթուղթը ոչ միայն մեզանից, առհասարակ այս ժողովրդից թաքցնում են, և մի մարդ հերթական անգամ ժողովրդի թիկունքում որոշում է մեր ազգի, պետության ու ժողովրդի համար շատ կարևոր ճակատագրական հարցեր, այդ մասին գիտի ինքը, Ալիև Էրդողան, ես վստահ չեմ, որ ան ԿՊ-ն ասում է, ես տեղակ եմ ԿՊ-նել տեղակը, դա տեղակ են մի քանի հոգի, և դա Հայաստանի հերթական կապիտուլացիայի մասին փաստաթուղթը, վերնագիրը խաղաղություն կդնեն, թե չէ, իհարկե իր ամբողջ նպատակը մի հատ խաղաղության բառ ունենալն է, որպեսզի ծախի մեր ժողովրդի վրա, բայց խորքի մեջ և այդ կետերի մասին բազմաթիվ անգամ խոսում ենք, ինքը կապիտուլացիա այդ փաստաթուղթը։ Տեսեք, մի կողմից Հայաստանի իշխանությունները, որ Սաղաթինյան խոսում է խաղաղության հնարավոր պայմանագրի ստորագրումի ճամկետներում, ապնդում է, որ հայկական կողմը պատրաստ է ցանկացած բայի դա իրականացնել, բայց միաժամանակ ունեք արտգործնախարարը մտավախություն ունի հնարավոր պատերազմի մասին, նա նաև հայտարարել է, որ COP29-ից հետո չի բացառվում, որ տեղ ունենա ռազմական գործողություններ, նաև հաշվի առնելով, որ ընդհանուր հայտարար չկա այս պահին հնարավոր մասնակցության, դա կարող է իր հետևանքները ունենալ։ Իհարկե կարող է, և պատերազմի ու Ադրբեջանի կողմից ագրեսիայի վտանգ մշտապես կա, և այդ պատերազմը կանխելու, այդ պատերազմին պատրաստվելու, առհասարակ Հայաստանի պաշտպանությունը կազմակերպելու փոխարեն, այս իշխանությունները շարունակում են ամեն օր և ամեն անգամ Ալիևով և Ադրբեջանով սպառնալ սեփական ժողովրդին և երկիրը տանալ նոր զիջումների։ Այս է ամբողջ խնդիր, այսինքն աշխարհում կա մեկ այլ երկիր, որ ունի նման իշխանություն, որը թշնամով անընդհատ վախեցնում է իր ժողովրդին և երկիրը տանում նոր զիջումների։ Այստեղ ամբողջ պրոբլեմը, վտանգ կա, իհարկե կա, բայց ամենակարևորը Ալիևին լկտիացրել այսօրվա իշխանությունը։ Ալիևին այսպիսի սանձարձակ է դարձրել այսօրվա իշխանությունը իր վարած քաղաքականությամբ ու իր տեսակով։ Երբ որ դու ասում ես, երկիրս գտնվում է պատերազմի մեջ և երկրի պաշտպանության համար լրջագույն աշխատանք չես իրականացնում, և ըստ էության քո հասարակությանն էլ չես պատրաստում քո երկրի պաշտպանությանը, դա թշնամական ծրագիր է։ Գիտեք, շարունակ գոռալով խաղաղություն ու թշնամուն
հոխորտանքը բերել Հայաստանի ներքաղաքական դաշտ ու վախեցնել ժողովրդին, դրանով պատերազմը չի կանխավելու։ Մենք միշտ ասել ենք, եւ այդ ասելու արդյունքում մեզ ասում են՝ դուք պատերազմի կուսակցում եք, բայց իրականում խաղաղության հասնելու միակ բանաձևն է դա, որ պետքա պատրաստ լինես ցանկացած ագրեսիայի։ Ադրբեջանը պետքա հասկանա, որ Հայաստանի վրա հերթական անգամ հարձակումը գինա ունենալու։ Բայց եթե դա չկա, եւ արդյոք եթե արտգործնախարարը դա ասում է, պաշտպանության նախարարը դա ասում է, երկրի այսպես կոչված վարչապետը դա ասում է, որ պատերազմի վտանգը մեծ է, հիմա մեր հասարակությունը, մեր երկիրը, մեր կենցաղը, մեր առօրյան, արդյոք ուղղված է մեր երկրի պաշտպանությանը և հավանական պատերազմը կանխարգելուն կամ մեր պաշտպանությունը կազմակերպելուն։ Բացարձակ չէ, չէ՞։ Իրանց համար տոնածառը, սնուպ դոգը, տարբեր ֆեստիվալներու, ֆեստիվալներու, չգիտեմ ինչ, շատ ավելի առաջնահերթ է, քան մեր երկրի պաշտպանության կազմակերպումը։ Եթե քո երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, դու իրավունք չունես այն ճոխությունները, այն հիմարությունները, այն ինչ որ անում ես, այդ ճանապարհով գնաս։ Դու պետք է ամրացնես քո երկրի պաշտպանությունը, սկսած սահմանամերձ գյուղերից, շրջաններից, քո հասարակության, այսինքն այդ ազգ-բանակ կոնցեպտը պետք է առաջ հակառակ պարագայում կորցնելու ենք ամենից։ Իսկ սրանք անում են հակառակ։ Իշխանությունը թաքցնում է նաև թե հաջորդը որ, հա, համավոր դեպար հատվածից է դեր ունենալու սահմանազատումը։ Սա իրականում ինչով է պայմանավորվում։ Տեսեք, ստեղ էլ շատ էական է, օրինակ, մենք կարծում ենք հաջորդ սահմանագծումը պետք է Ադրբեջանի պահանջով կլինի ոչ թե այն հատվածում, որտեղ սահմանագծման, սահմանազատման արդյունքում պետք է իրանք դուրս գան, այլ կրկին կանեն այն հատվածում կամ կպահանջեն, որտեղ մենք ունենք կահավորված և առավելություն ունեցող դիրքեր։ Եվ մենք չենք բացառում, որ այդ հաջորդը նրանք փորձել են անել Նախիջևանի հատվածում, այսինքն Արարատի, Վայոց ձորի հատվածում, և նաև հավակնություններ ունենալով և պահանջներ, որը իմիջիայլոց այս կապիտուլանտը չի ժխտում, շատ կոնկրետ մեր պատգամավորներից Գառնիկ Դանելյանի տված հարցին էլ չպատասխանեց, որ դա տեղի ունենալու Տիգրանաշենի ուղությամբ և այդ պահանջը հստակ դրված է։ Այսինքն, Ալևը փորձում է Հայաստանի ամբողջ պաշտպանական համակարգի իր ամբողջ երկայնքով Հայաստանի Հանրապետության դարձնել պաշտպանությունը խոցելի, որտեղ մենք ունենք առավելություն այդ դիրքերը տիրանալ, ոնց որ արեցին Տաուշում, որ հետո ցանկացած պայման և թելադրանք իրականացնեն, ընդ որում սա ինքը բացահայտ բազմաթիվ անգամ նաև հայտարարել է։ Հետևաբար սահմանագծման և սահմանազատման տակ սրանց իշխանության մնալու պարագայում, այո, կա այդ սպառնալիքը, որ մենք ունենալու ենք նոր զիջումներ։ Բայց ինքն ասում է, որ Կիրանցը այսպես պաշտպանված երբեք չի եղել։ Դա ամենամեծ խայտառակությունն է, դա մեր ժողովրդին ձեռառնելը, դա ամենամեծ ամոթն է, այդի հպարտության պատճի են, ինչ որ Կիրանցում կառուցել են։ Դա մեր ժողովրդի, մեր պետության, և սրանք ամոթ չունեն, որ ասեմ սրանց, ես մեր բոլորի ամոթի պատն է, դա ձեռն առնում։ Նույնիսկ այդ պատով ընդեղ այդ ճանապարհի հարցը մնացած հարցերը լուծված չի։ Գիտեք, ստեղ էլ ինչքան անամոթ պետք է լինես, այսինքն մարդ հայտարել է, եթե 4 գյուղը չտանք, պատերազմ կլինի Պակիստան, Թուրքիա, սաղ աշխարհը կհարձակվի մեր վրա այս կոմենքում։ Տվել ենք հիմա, ասում է, ես սահման եմ գցել, սահման չես գցել, Ադրբեջանի պահանջով, Ալիևի հետ համագործակցաբար 4 գյուղ հանձնել ես, փլուզել ես մեր ամբողջ պաշտպանական համակարգը, հիմա էլ մի հատ դեկորատիվ պատ ես ընդեղ դրել, ասում ես անվտանգություն։ Այնուամենայնիվ, ձեր կարծիքով, եթե հաջողվի խաղաղության պայմանագիրը ստորագրել, սա կտա երաշխիք, որ Ադրբեջանը այլևս չի հարձակվի։ Ես խնդրում եմ, որ արի մենք այդ փաստաթղթին խաղաղության պայմանագիր չասենք, որովհետև իրականության մեջ խաղաղության հետ փաստաթղթը որևէ կապ չունի։ Դա Հայաստանը ստորացնելու հերթական զիջումներ պարտադրող մեր բոլոր իրավունքներից հրաժարվելու փաստաթուղթ։ Այդ փաստաթղթով Ադրբեջանը փորձում է մինչև այժմ ձեռք բերածը լեգիտիմացնել, և դրանով որևէ կերպ չի սահմանափակվում Ադրբեջանի հետագա ագրեսիայի վտանգը Հայաստանի նկատմամբ։ Ընդ որում, սա չի ժխտում ոչ Մհեր Գրիգորյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ Արարատ Միրզոյանը, իրանք են սա նաև ասում։ Հետևաբար սուտ է այն տեսակետը, որ այդ փաստաթուղթը ունենալով մենք
կհասնենք այդ իրենց ասած բաղձալի խաղությանը, որտեղ այդ փաստաթուղթը այդ զսման մեխանիզմները չունի։ Երբ որ դու գնում ես սահմանագծման ու սահմանազատման, կառնակարգ ես հաստատում, բայց դրա տակ չկա քարտը, ամեն ինչ թողում ես բանակցությունների վրա, ամեն պահի Ադրբեջանը ասելու է, ես համաձայն չեմ, որ սա քո տարածքն է, հետևաբար իմնա, ու դա պատճառ բռնելով հերթական ագրեսիան Հայաստանի նկատմամբ, այսինքն չկա որևէ փաստաթուղթ, որ կապահովի այդ ամեն ինչը, հատկապես այն ինչ որ քննարկում է, դա խաղաղության հետ կապ եւ առնչություն չունի։